Մանկավարժներ, բժիշկներ, երաժիշտներ, արտադրության ու բիզնես ոլորտի ներկայացուցիչ կանայք, գարնանային գեղեցիկ Մարտիության տոնի արթիվ հյուրընկալվել են Վալեքս խմբի ընկերությունների Թեղուտ ընկերությունում, նրանցից շատերն առաջին անգամ են ընկերությունում, հրավիրված կանանց սպասվում է շրջայց ընկերության տարածքում, բացահանքում և լեռնահարստացուցիչ ֆաբրիկայում, ընկերության արտադրական հնարավորություններին և մեր տարածաշրջանի ամենախոշոր արդյունաբերական ձեռնարկության գործունեությանը ծանոթանալուց հետո օրվա հերոս ները ժամանում են Վալեքս Տուր ռեստորան, որտեղ էլ ազդարարվում է տոնական միջոցառման մեկնարկը։ Այստեղ կանանց է միանում ու ջերմ շնորհավորանքներ հղում Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանը։ Ես սակայն եմ բոլորիդ անձնական բարդ, բոլորիդ լավ կաչ առաջություն, միասին մենք սարենք, առանձին մենք քայլ։ Այսօրվա մեր Հայաստանի վիճակացուց է տալիս, որ շատ բան կարելի անել, եթե մենք հավատում ենք, մեկը մյուսին հարգում ենք, մեկը մյուսի աշխատանքը շատ բարձր ենք գնահատում, և այդ ոճով միայն կարող ենք հարուստանանք և զարգանալ։ Բոլորին նորից Այսօր մեր երկրի տնտեսության լոկոմոտիվը ծանր արդյունաբերությունն է, որի խոշոր չափաբաժինը Վալեքս ընկերությանն է բաժին հասնում Հայաստանում և Արցախում, ընկերությունն աշխատանքով է ապահովում 3500 մարդու։ Չնայած հանքարդյունաբերությունը կանանց ոլորտ չէ, բայց այստեղ շուրջ 200 կին է աշխատում, ընդ որում կանանց համար աշխատատեղ է ապահովում ոչ միայն Թեղուտ ընկերությունը, այլև Վալեքս Տուրը սպասարկման ոլորտում։ Կանանց է վստահված բոլոր կարևոր ու պատասխանատու ոլորտները՝ կրթություն, առողջ ապահություն, թեթև արդյունաբերություն։ Այս ոլորտներում գերակշռում են կանայք, իսկ մեր տարածաշրջանում կանայք հաջողություններ են գրանցում նաև ծանր արդյունաբերությունում։ ACP ընկերության տնօրեն Լուսինե Մեջլումյանը հսկա արտադրություն է ղեկավարում ու վստահեցնում է, առաջիկա ծրագրերը խոստումնալից են։ Սկսվում է կանանց այսքան սպասված մեկ ամսյակը։ Ես սրտանց, իմ անունից, իմ ողջ կոլեկտիվի անունից, Թումանյանի տարածաշրջանի, Հանրապետական կուսակցության Թումանյանի տարածաշրջանի կանանց խորհրդի անունից շնորհավորում եմ մեր բոլոր կանանց, ցանկանում եմ իրենց առողջություն, հաջողություն, երջանկություն։ Վալեքս խմբի ընկերությունները ունեն մեծածավալ ծրագրեր կապված թե Թեղուտի ընդլայնման, թե Կաշենի ընդլայնման, թե նոր պղնձազուլարանի կառուցման։ Դա նշանակում է, որ սպասվում են նոր աշխատատեղեր, սոցիալական ավելի մեծ ծրագրեր, և կանանց ներգրավվածությունը դրանում անշուշտ լինելու է ավելի մեծ։ Ողջույնի ու շնորհավորական խոսքերից հետո ջերմ ու անկեղծ շնորհավորանքները շարունակվեցին տոնական սեղանների շուրջ, որից հետո միջոցառմանը ներկա 100-ից ավելի կանայք Վալեքս խմբի ընկերությունների նախագահ Վալերի Մեջլումյանի և ACP ընկերության տնօրեն Լուսինե Մեջլումյանի կողմից ստացան նվերներ։ Կանանց գնահատելու, մեծարելու, նրանց վաստակի համար շնորհակալություն հայտնելու ու շնորհավորելու Վալեքս խմբի ընկերության ղեկավարների ջանքերն իզուր չէ։ Կանայք հուզված էին, շոյված, մի փոքր նաև շփոթված, իսկ դա նշանակում է, որ անակնկալը ստացված էր։ Առաջին անգամ էի լինում այստեղ ու եւ զարմացած եմ եւ հիացած եմ կատարած աշխատանքի համար, ահռելի աշխատանքի համար։ Շնորհակալություն ամենայն դեպս մեր ապրած օրերին նոր գույն ավելացնելու համար։ Սովորական օր չէր սա մեզ համար։ Ես հիացած եմ, նաև զարմացած, ինչպես կարելի է 10 տարվա ընթացքում այսքան մեծ ու հիանալի աշխատանք կազմակերպել։ Իսկ ինչ վերաբերում է կանանց նկատմամբ ուշադրությանը, դա ինձ հիացնում է, որովհետև մեր կանանցից շատերը այդ ուշադրությունից դուրս են մնում, երբեմն հնարավորություն չեն ունենում կամ ուշադրության կենտրոնում այն մարդը չկա, որը կարողանա նրան ուրախացնի։ Այսօրվա այս միջոցառումը հիանալի միջոցառում էր կանանց ուրախացնելու և դեմքների ժպիտ տեսնելու։ Հսկայական աշխատանք է կատարված, հսկայական ներդրում, ռիսկային ներդրում, և այսօր այն, ինչ որ պատկերացնում ենք, տեսանք պրակտիկապես, շատ զարմացանք, և նաև շատ հաճելի է, որ մեր տարածաշրջանում նման հսկայական ձեռնարկություն կա և մարդկանց ապահովում է աշխատանքով։ Իրոք գեղեցիկ անակնկալ էր, ես ինքս ապրելում Ալավերդիում, միշտ ցանկություն ունեի տեսնել Թեղուտին, շատ էր հետաքրքրում։ Տեսածս իրոք առավել հետաքրքիր էր, չգիտեմ ասեմ զարմացած եմ, հիացած եմ, արված աշխատանքը ահռելի է, նույնիսկ ահռելի բառը կարելի է քիչ համարել, որքան աշխատատեղ էր,
որ մեր ընդերքից հանվում է, երկնքին ներքից հանվում է հարստություն, չգիտեմ, տեսածը շատ հետաքրքիր էր, պատկերացրածից առավել եւս էր, ու շնորհակալ եմ կազմակերպիչներից։ Վառ տպավորություններով ու բարձր տրամադրությամբ կանայք հրաժեշտ տվեցին Թեղուտ ընկերությանը։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր լրատվական։